Ես ողջունում եմ բարի առավոտին միացած մեր սիրելի հեռուստադիտողին, օրը կիրակի է, հանգստյան օր, ոմանց մոտ դեռ մարտիության տրամադրությունը թարմ է, ոմանք էլ նախընտրում են հանգստանալ, դե մենք էլ նախընտրում ենք ձեզ համար ձեր առավոտները դարձնել ավելի ինֆորմատիվ եւ հետաքրքիր մեր զրույցներով։ Օրը սկսելու ենք հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ Մարիամ Մեհրաբյանի հետ։ Ողջունում եմ ձեզ։ Ողջույն, բարի կիրակի բոլորին։ Այո, թույլ տվեք նախ շնորհավորել միամսյակի արդիվ, դեռ թարմ են մարտիության տրամադրությունը։ Այո, թող լինի շնորհավոր մարտի 9 եւ թող յուրաքանչյուր գարնանային օր լինի առողջության, ուրախության, արևշատության օր։ Փոխադարձ, քանի որ մարտիության տրամադրությունները դեռ թարմ են, եկեք սկսենք այն հարցով, թե դուք ինչպես տոնեցիք մարտի 8-ը, ինչ հիշողությունների ու տպավորությունների տակ եք։ Սիրով։ Ես մարտի 8-ին այս տարի այլ կերպ էի նախապատրաստվել, կարծես թե ի սկզբանե չի ֆիքսվել, որ նա հաջորդ օրը մարտի 8-ն է լինելու, որտեղ մարտի 7-ին մեր մեգա նախագծի բացումն էր։ Մենք ի վերջո ստեղծեցինք երկար ջանքերից հետո հոգեբանական կինոակումբ, մարտի 7-ի երեկոյան բացումն էր եւ իրականում 105 հյուր ունենալով ընտանիքներ, զույգեր, դեռահասներ, ծնող երեխա, որովհետեւ կինոակումբի գաղափարը լինելու է տարբեր կորպորատիվ միջոցառումները ուտել խմելուց տեղափոխել ինտելեկտուալ քննարկումների եւ հաճույքի դաշտ, շատ լավ արձագանք ստացանք, որովհետեւ ներմանն էինք նվիրել եւ կարելի ասել ես մարտի 8-ը արդեն կես գիշերն էր մենք դեռ կինոակումբում էինք եւ 105 հոգով հասկացանք, որ արդեն մարտի 8-ն է եւ շատ ներման գործողություններ ենք արել, լիքը դրական էմոցիաներով հոգին լցված, բոլորս ծափող չունեցինք եւ միմյանց շնորհավորեցինք եւ ամենակարևոր անակնկալը իմ փոքրիկ որդին չէր քնել, դռան ետևում կինոակումբի եկավ եւ մայրիկին շնորհավորեց, իհարկե հայրիկի անակնկալը այս տարի այդպես մատուցվեց։ Այո, որդու աջակցությամբ, օգնությամբ ստացվում է ոչ միայն մարտի 8 պետք է շնորհավորենք, այլ նաեւ ակումբի բացման հետ կապված։ Ես սիրով կընդունեմ շնորհավորանքները եւ ես հենց այս եթերից ձեզ ձեր թիմին հաջորդ կինոդիտմանը պարտադիր կհրավիրեմ, որտեղ ձեր թանկ կարծիքը հաջորդ թեմայի մեջ կարևոր կլինի, ներումից գնացել ենք ինքնաներման։ Եկեք խոսենք այդ ներումից, ինչ գործողությունների մասին է խոսքը եւ ինչ է ասել ներումը, ինչպես եք այդ ամեն ինչը իրականացրել։ Իրականում ընտրված ֆիլմը ներման հակառակ կողմն էր, չներվածի մասին էր, մի մարդ, ով ամբողջ կյանքում ապրում է, ում չեն ներում, թե հասարակությունը եւ թե հարազատները, բայց իրականում ֆիլմը վերջում անակնկալ է մատուցում, որ ի սկզբանե նա մեղավոր չէր եւ փոքրիկ քրոջ կյանքն էր փրկել։ Եվ ամենակարևորը այն էր, որ մենք հասկանանք, որ կյանքը չի սկսվում 5 տարեկանից եւ փոքրիկ 5 տարեկանին այլ մարդիկ սկսելով փայփայել մի ամբողջ ճակատագրի վրա այսպես ուղակի գիծ էին քաշել։ Եվ ներման համար արդեն գալիս է, որ բոլորս պետք է այն մարդուց ներողություն խնդրենք, ում համար որ հասարակությունը եղել էր խարան։ Եվ թաքնված միտքը այն էր, որ ես կարող եմ մեր հյուրերի մտքերից բարձրաձայնեմ, ամբողջը լուսաբանել ենք, այդ թույլտվությունը ունեինք նրանցից, այն էր, որ մեր շատ թանկ հյուրերից մեկը ասեց, որ ֆիլմը իրեն տվեց ընդունման գաղափար, այսինքն ներումը դա ընդունումն է։ Ոչ թե որ երևույթը պետք է կյանքում փոխել, այլ երևույթը ընդունել ինչպիսին որ նա կա եւ ես դրա տակ ստորագրում եմ, որովհետեւ մեր ոլորտում ներման մեխանիզմը կազմակերպվում է ճանաչման, ընդունման եւ ներման միջոցով։ Այդ ներման ամբողջ process-ից ու բանաձևերից դուրս եկանք արդեն ինքնաներման դաշտ, որովհետեւ ինչպես ասեցի, ֆիլմը մեզ երեք սովորեցրեց, որ այս դեպքում մենք մեզ պետք է ներենք, որ եղել ենք անուշադիր, որ եղել ենք ոչ այնքան դիտողունակ, ինչքան որ պետք էր, որովհետև հյուրերը բոլոր ասում էին, որ չէին սպասում նման ընթացքի կտրուկ փոփոխության, որ փաստորեն նա չէ մեղավորը։ Ներման մեկ այլ կարևոր բանաձև է, թե կինոակումբի ներսում քննարկված եւ թե իսկապես կյանքում տեղի ունեցող, այն որ մենք շատ կարևոր մեսիջներ ենք, հաղորդագրություններ ենք մարդկանցից կորցնում, որտեղ մենք անընդհատ ստանում ենք այդ ուղերձները, այդ նամակները եւ մետաֆորիկ ասած հենց այդ նամակը որ գալիս է քեզ դու դա պետք է ընդունես, որտեղ դրա մեջ կա խորհուրդ, բայց մենք շատ հաճախ այո, ես մենքի տակ հավաքական կերպարներ եմ դնում նկատի չունենալով որևէ խումբ մարդկանց, այլ մենք մարդիկս եւ այս մասով շատ կարեւոր է ամեն մանրուքի, ամեն
ուշադրության արժանի, այո, դեպք, իրադարձություն եւ մարդու, եթե անգամ անծանոթը ճանապարհին քեզ հանդիպում է, ես կարծում եմ նա եւս իր մեջ ուղերձ է պարունակում, որովհետեւ շատ կարեւոր դեպքեր են սկսվում մարդու կյանքում հեղաշրջում առաջացնել, թե անծանոթի հետ հանդիպումից, թե պարզապես մեկ ժպիտից, թե պարզապես մեկ անտարբերությունից։ Եվ սա կարող է բերել ինչպես դրական ելքի կյանքում, այնպես էլ շատ մեծ դժբախտությունների, ծնող երեխա հարաբերություններում, քույր-եղբայր, քույր-քույր եւ այլ ուրեմն հարաբերություն։ Երեք մեր ակումբում օրինակ շատ գրկախառնություններ եղան արտասվաթոր, որովհետեւ դա հենց այնտեղն էր, որտեղ այդ էմոցիաները գեներացվել էին։ Ու այդպես կոլեկտիվ անգիտակցականի միջոցով հուսամ, որ այս տարի, որտեղ մեկ ամբողջ տարի դա իրականացնելու են, կկարողանանք կարևոր էմոցիաներին անդրադարձ ունենալ։ Այսինքն մեր հանդիպումները մարտի 7-ից սկսած կսկսեմ փոխարինել նաև հոգեբանական սեանսների։ Մարդիկ, ովքեր պատրաստ չեն հոգեբանի այցելելու, կարող են այս ճանապարհով իրենց որոշ հարցերի պատասխաններ իհարկե գտնել։ Հետաքրքիր է, շղթան շարունակվում է մեր երեկվա մարտիության զրույցների ժամանակ էլ մեր զրուցակիցները շատ խոսում էին փոքր դետալներին ուշադրություն դարձնելու մասին։ Փաստորեն զրույցը շարունակվում է։ Դա կարևոր է։ Այո, դա կարևոր է։ Եվ նաև էմոցիաները ճանաչել, փորձել դրանք դուրս հանել ու մատուցել, հա, ինչ որ մեկին դրանք եւս կարևոր է։ Քանի որ մարտիության տրամադրությունն է, փորձենք զրույցը այդ ուղղությամբ տանել եւ միշտ մաղթանքներ են հնչում այս օրերի ընթացքում, ձեր մաղթանքը կուզեի լսել մեր կանանց, դուստրերին, մայրերին, ինչպիսի բովանդակություն այն կունենա։ Ես իմ սիրելի կանանց, հայ կանանց եւ ամբողջ աշխարհի կանանց, ինձ համար հայկինը այլ խումբ է, ամբողջ աշխարհի կանայք հավաքական են, ուզում եմ, որ կանացիության կարևոր խորհուրդը ընկալեն, որ տարիքում էլ որ լինի։ Կանացիության խորհուրդը դա ինքնախնամքն է եւ ինքնախնայողությունն է, որովհետեւ շատերը իրենց կանացիությունը ծախսում են այդպես սկզբից մինչև վերջ, բայց որևէ կետում կանգ առնել եւ ինքնախնայողության գնալ շատ կարեւոր ուղերձ ունի իր մեջ։ Բոլոր կանանց ավելի պարզ մի բան կմաղթեմ, այնպիսի ընտանիք, որտեղ իրենք կլինեն այն կարևորը, որից մյուս կարևորները ստանում են իրենց կարևորի էներգիան, կարևորի մասիներ։ Եվ երևի թե ամենավերջին ու կարևոր ուղերձը կլինի այն, որ կինը, ով աշխատում է եւ այն համատեղում է ընտանիքի հետ, ես դրա շատ հարուստ փորձ ունեմ եւ ինձ թույլ եմ տալիս այդ փորձից ելնելով խորհուրդը, մաղթանքը ուղղել, այն է, որ կինը երջանիկ լինի իր աշխատանքում, ոչ թե հոգնած գա աշխատանքից, այլ բավարարված գա աշխատանքից։ Շատ հետաքրքիր մի խոսք կար վերջերս կարդացի, ասում եմ բավարար երջանկություն է, երբ տնից շտապում ես աշխատանքի եւ աշխատանքից շտապում ես տուն։ Իմաստուն խոսք է։ Այո, բալանսավորված ներդաշնակ կյանքի մեջ քեզ միանշանակ երջանիկ ես զգում։ Այն ինչ որ նշեցիք իսկապես շատ կարեւոր է, բայց հաճախ կանայք այսօր հասարակությունում ունենում են խնդիրներ աշխատանքում, ընտանիքում։ Ես կուզեի մի փոքր այդ խնդիրների մասին խոսենք, հա։ Ինչ է ասում, ինչ է նշանակում լինել աշխատանքում ոչ այնքան կարեւորված եւ ոչ ներդաշնակ եւ դրանք կանանց մոտ ինչպիսի խնդիրներ կարող են առաջացնել, երբ ուղղակի ստիպված գնում ես աշխատաժամանակը լրացնելու եւ հետ գալու համար։ Իրականում կարծում եմ, աշխատանքը, որը կատարում է կինը, դա կլինի հացը թխելուց մինչև հոգեբանի աշխատանք, ինձ համար կարևորը այդտեղ ստեղծագործությունն է։ Այո։ Ստեղծագործական էներգիան եւ կնոջ ներդրումը աշխատանքի մեջ միշտ աշխատանք ավելի գեղեցիկ է դարձնում։ Իսկ կինը բալանսավորված է իր ընտանիքում, իր տղամարդու հետ, իր երեխաների հետ եւ առհասարակ իր ստեղծած օջախում։ Այո։ Եվ երբ աշխատանք այդ օջախի գաղափարով ենք մեկնաբանում, ստացվում է, որ ես ուղղակի երանի կտայի մեր թիմի կանայք այստեղ լինեին, որտեղ հուսամ մեզ հաջողվել է դա ստեղծել։ Մենք տեղում կանանց թիմը հատկապես սնունդը երբ պատրաստում է եւ սնվելու ժամին երբ էներգետիկայով է փոխանակվում, դա նաեւ կանացի զրույցներն են, օրվա անցուդարձի մասին զրույցներն են, այդտեղ մենք շատ հեռացել ենք կենցաղային այն մանր-մունր, փոքր-մոքր երևույթներից եւ հասել ենք նրան, որ մենք սկսում ենք իրար գովաբանել,
Այսինքն հացի արարողությունը գոհունակության եւ փառաբանման ռիտուալ է։ Պատկերացրեք, ինչքան դու լիցքաթափվում ես եւ լիցքավորվում ես, երբ օրը 20 րոպե դու ունես միջավայր, որտեղ գովաբանում ես եւ գովաբանվում ես։ Սա որևէ մեկը չի մնում ուշադրությունից դուրս։ Եվ երբ որ մասնաճյուղերում փորձում ենք այդ ռիտուալը ներդնել, անում ենք շատ պարզ օրինակով։ Մեր օրինակը երբ պատմում ենք, մարդիկ ցանկանում են այդպես ունենալ։ Եթե հիմա մեզ լսում են կազմակերպություններ, թիմեր, որտեղ որ օրինակ կանանց խումբ կա եւ առհասարակ, եթե կանանցից անցնենք, մեր տոնն է, բայց ես կարծում եմ, որ կանայք ամենուր են, մոր գաղափարից սկսած, շատ կարևոր կլինի, որ հատկապես երբ որ աշխատանքում մթնոլորտը այն չէ, ավելացրեք շնորհակալության եւ գոհունակության եւ միասին իրար գովելու եւ գոհունակություն հայտնելու ռիտուալը կհամոզվեք, որ օրը 20 րոպե ինքը վարժության նման է, ինչպես դու կանես ֆիզիկական վարժությունը։ Եվ հոգիդ կմարզվի, եւ հոգիդ կդառնա շնորհակալություն հայտնող եւ այդ դրական էմոցիան վերցնող։ Մենք մի կարևոր բան ունենք, չէ՞, ասում ենք, «Վայ, ինչի համար, ինչ մեծ բան եմ արել, որ չէ»։ Հա։ Պետք է ընդունել շնորհակալությունը։ Գրկեք ով եկել այդ պահին ձեզ մոտ ու ասում է շնորհակալություն եւ փոխադարձաբար նրա հոգին լցրեք, թեկուզ փոքր մի բան նկատելով։ Օրինակ, եթե ես տեսախցիկով նկատեմ, որ մեր 50 անց մասնագետը կարող է ընկած թելը հատակից վերցնել, ես դա տոն կսարքեմ նրա համար եւ անպայման ողջ թիմի մոտ նրան կգրկեմ ու կասեմ ես շնորհակալ եմ, որ այդ թելը ձեր ուշադրությունը գրավեց։ Սա լավ բավարար գոհ աշխատավայր ստեղծելու, աշխատանքի թիմ ստեղծելու գաղտնիքն է, որտեղ որ դուք չեք խուսափում լավ բառը 10 սարքելուն եւ ասելուն։ Ես այս միտքը ինչու հիմա գեներացրեցի, որովհետեւ մի քանի գործատուներ, ովքեր շատ գրկաբաց ընդունեցին, նրանց կողքը կային մարդիկ, ովքեր որ ասացին, կարծում ենք, որ մարդիկ կլինեն, ովքեր շնորհակալ չեն եւ ստիպված կասեն եւ դա կարող է օրինակ չտանի այնտեղ, որտեղ որ պատկերացնում ենք։ Ես այդտեղ մի անգամից ասում եմ, մենք ռիտուալը մշակելով չենք տանում ինչ որտեղ։ Չենք տանում, որ դա դառնա մեծարման երեկո։ Մենք ստեղծում ենք անկեղծության անկյուն, որտեղ որ գեներացնում ենք լավը, լավագույնը, որովհետև մեր լեզուն հաճախ փոքրուց էլ սովորում է լավը չասել, որովհետև մարդու ենթագիտակցության մեջ նստած է, եթե նա լավը ասում է, կարծես իր լավը կորցնում է, այսինքն այն լավագույնը, որ ինքը ուներ, աչքերով նկատեց, հիմա բոլորը տեսնում են, չէ, դուք ինչքան գեղեցիկ եք։ Եթե ես դա ասում եմ, ես դրանից զգում եմ բավարարվածություն։ Իսկ եթե ենթագիտակցության կոդը շատերը հիմա կֆիքսեն, կասեն, երբ կինը դիմացինին ասում է գեղեցիկ է, կարծես իրեն խամրեցնում է, ոչ, ոչ, որովհետև ասված բառը քեզ հաճախ ավելի է զարդարում, քան այն պահը, երբ որ դու դա տեսնում ես եւ չես բարձրաձայնում, տեսանք եւ բարձրաձայնում ենք, եւ դրա մյուս կողմը իհարկե թերությունների մասին բարությամբ խոսելն է, թերությունը բարձրաձայնեք, դիմացինին սովորեցրեք բարձրաձայնված թերության համար ասել շնորհակալություն, որովհետև դու քեզ շատ մեծ նեղություն տվեցիր, ինչ որ մի բանի վրայով անցար, որ ասես գիտեք դուք այսօր ինչ որ մի բան այնպես չարեցիք։ Այո, բայց երբեմն ստացվում է, որ երբ թերությունը ասում ես, դա դիտարկվում է ինչ-որ նսեմացնելու ժեստ կամ գուցե սխալ է ընդվում, սխալ է ասվում։ Այս մասով երևի պետք է մի փոքր մտածելակերպը, մտահորիզոն ավելի լայնացնել, որպեսզի մշակույթ ձևավորել։ Դա չընկալվի որպես ինչ-որ վատ ժեստ, վատ խոսք, որովհետև առողջ քննադատություն իսկապես շատ կարևոր է։ Քանի որ ընդհանուր խոսեցինք այս փոխհարաբերությունների մասին, երբեմն կանայք չեն նկատում գեղեցիկը կամ նաև դրա մասին չեն ասում, չեն բարձրաձայնում ներքին գեղեցկության մասին էլ է խոսքը, որովհետև կան շատ սթրեսի աղբյուրներ, որոնց որ ենթարկվում են երբեմն ենթագիտակցաբար։ Կուզեի մի փոքր մանրամասնեիք այսօրվա այդ աշխատավայրում, հասարակության մեջ, ընտանեկան կյանքում ինչ սթրեսի աղբյուրներ կան, որոնց որ հաճախ կինը այսպես փոխհարաբերվում է, երբեմն չնկատելով նաև դրա ազդեցությանն է ենթարկվում։ Շատ կարևոր հարց է եւ կարծում եմ շատերին հիմա կհետաքրքրի հարցի պատասխանը սթրեսի աղբյուրները ամենուր են։ Անկամ ամենաշքեղ հյուրանոցում անցկացվող 12 օրվա ընթացքում դու կարող ես ունենալ սթրես։ Անկամ բիզնես կլասով թռիչք ունենալիս կարող ես ունենալ սթրես։ Այսինքն ամենաճոխ, ամենաշքեղ, ամենաապահով երևույթները, որ ես թվարկեմ,
Ես դրա մեջ կարող եմ ընդգծել ստրեսներ, որոնք որ մարդիկ ինչ որ մի օր ապրել են, կիսվել են ինձ հետ եւ այլն։ Ուստի ստրեսի աղբյուրը հակաստրես ունենալու մեջ է։ Այսինքն, բոլոր իրավիճակները, որոնք ինձ հետ կարող են պատահել, ես նրանց համար ունեմ պատասխան։ Այն է, որ ստրեսը կա կյանքում, ես ստրեսը ընդունում եմ, ես ստրեսը ընկալում եմ, որովհետեւ դա անխուսափելի երևույթ է։ Եթե աշխատանքի միջավայրում կինը տանից գալիս է նյարդայնացած, ամբողջ ընթացքում մտքի մեջ գազօջախի վրա կիսաեփ ապուրն է, կամ դպրոցից տուն գնացող երեխայի ապահովությունն է, կամ երեկոյան ամուսնու դեմքի արտահայտությունն է ակնկալվող, ինչպիսին կլինի, դրանք ավելացնեմ այն ճանապարհը, որը տրանսպորտի միջով են անցնում, կամ երթևեկում է, կամ իր մեքենայով խցանումների մեջ է հայտնվում, սրանք բոլորը ստրեսի աղբյուրներ են։ Դրա համար կա շատ կարևոր մի բան. ես ունեմ տան ստրես, ունեմ արտաքին միջավայրի ստրես, ունեմ աշխատանքային ստրես։ Եթե աշխատանքը ինձ ընդունել է գրկաբաց, ես գիտեմ, որ դա իմ ապահովությունն է, որ այդտեղ ես ինձ լավ եմ զգում, արարում եմ, ամսվա վերջում ինձ ասում են շնորհակալություն, իմ երեխան հաղթարեց իր խնդիրները, իմ ընտանիք ավելի երջանիկ է, ես իհարկե կխոսեմ մեր կլինիկայի սթաֆի ուրեմն անունից, ապա եթե տան ստրեսը կբերեմ իմ աշխատանքի վայր, աշխատանքի այդ կտորը կկորցնեմ, կամ աշխատանքի վայրում կարող է պատահել, չէ՞ ինչ որ մի բան, այն չի գնացել, ինչ որ մեկ ավելի նյարդային է եղել եւ դա ազդել է քո տրամադրության վրա, իսկ տան ինձ սպասում է իմ ուրախ փոքրիկ ու մոտ այսօր նկարչությունը լավ է ստացվել կամ ամուսնուս մոտ է հաջողություն, բայց ես գնացել եմ տուն այս ծանրությամբ։ Երբ որ մենք չենք դասակարգում մեզ հետ կատարվող իրադարձությունները, մենք ամբողջ օրը կարող ենք լինել, ես դրան ասում եմ թափթփված հոգեվիճակով, այսինքն ոչ միտեղ քեզ չես գտնում, բայց օրվա մի մասը կարող է անցնել շատ լավ, իդեալական կազմակերպված, իսկ մի մասում կարող ես ունենալ խնդիր։ Դա նորմալ է, որովհետև կյանքը իր զարգացման դինամիկայի մեջ, իր շարժունության, շարժընթացակարգային process-ներում միշտ ունի անակնկալներ։ Ես միշտ մարդկանց ասում եմ, եթե դուք դրական անակնկալներին գրկաբաց եք, գրկաբաց եղեք նաև այն անակնկալներին, որոնք ձեր ուսուցիչներն են։ Իսկ դա սովորելը ինքը այլ ավելի կարևոր է, քան դրական անակնկալը, որտեղ դասը, կյանքի դասը սովորելով, դու հարթում ես ճանապարհ օր-օրի ավելի առաջ գնալու, ինքնահղկվելու, ուղղակի այդ process-ի մեջ պետք է մտնել եւ այդ process-ը պետք է սիրել։ Կյանքում կատարվող գործընթացները մեզ հետ են կատարում եւ մենք դա պետք է ընդունենք հոգով, սրտով, մտքով։ Կարճ կա ստրես, կա հակաստրես, ինչպես ասեցիք։ Ավելի կարճ դուք շատ լավ ասեցիք։ Երբեմն նաև այդ ստրեսի աղբյուրները մեզ թույլ չեն տալիս նկատելու մեր ներքին տաղանդները, որոնք որ են դրական շարժառիթներն ու նախադրյալներն են աշխատավայրում, ընտանեկան կյանքում առաջ գնալու համար։ Ինձ հետաքրքիր ինչպիսի միջոցներ կան այդ ստրեսին դիմանալու զատ նկատելու նաև ներքին տաղանդները, որովհետև երբ սեփական անձը գիտի նա ինչպիսին է եւ ինչ տաղանդներ ունի, սկսում է նաև շրջապատը նրան այդպես ընդունել։ Ինչ հիմնական միջոցներ կան, երբ սկսում ես դու քեզ ճանաչել քո ներքին տաղանդներով, որոնք գուցե բացահայտված չեն ինչ-որ փուլում։ Ճանաչման համար եկեք ֆիքսենք առաջին կետը։ Չկա անտաղանդ մարդ։ Երկրորդ կետը ինչպես բացահայտել այդ տաղանդը։ Մենք ունենք հրաշալի մեթոդ, կոչվում է ներհայեցողություն։ Ներհայումը մեզ օգնում է, որպեսզի մենք առաջինը X տարիքում, 10 տարեկանում, ավելի փոքր, ավելի մեծ տարիքում եւ ել ավելի մեծ տարիքում ներհայեցողության միջոցով կարող ենք հասկանալ ինչ ենք ուզում, բայց ել ավելի կարևոր է ինչ կարող ենք։ Այստեղ կարողությունների եւ ցանկությունների հետ պետք է միշտ շատ զգուշ լինել, որովհետեւ ինչ եմ ուզումը հետաքրքիր մի process է, որ դու կարող ես ուզել ստանալ, հետո պարզվի, որ դա այդքան էլ այն չէր, ինչ որ դու կարող ես։ Եվ դա միասթափության հիմնական պատճառներից։ Այո, որովհետև կարողությունները, շատ լավ ասեցիք, ինչ եմ ուզումը, դա ինչ եմ կարողը չէ։ Կարողությունների եւ ցանկությունների հետ զգուշավորության դաշտում մենք կարող ենք շատ լավ արդյունք ունենալ։ Օրինակ, եթե ես ուզում եմ ստեղծել ինչ-որ հրաշք ստեղծագործություն, որ մարդկանց պատերը կզարդարի, լրիվ օրինակ եմ ասում, բայց չգիտեմ նկարել, բայց օրինակ լավ աշխատում եմ ծաղիկների հետ, ես կառաջարկեմ ծաղիկներից ստանալ ինչ-որ մի բան, եւ այսպես են ստեղծվել բոլոր հայտնի գրավիչ
ապրանքանիշերը, որոնք որ շատ արագ շուկա են նվաճել, որովհետև մարդիկ, եթե նրանց սոցցանցերով էլ հետևեք, կտեսնեք, որ նրանք գնում են ցանկության ետևից եւ հղկում են իրենց կարողությունները։ Դա ինքնաշխատանք է, որովը մեկին պետք չէ մեղադրել, որ ձեզ չեն տարել երաժշտության, ձեզ չեն տարել նկարչության կամ այս կողմ այն կողմ, միշտ պետք է գտնել, որ այդ պահին, այդ տարիքում դու կարող ես հաղթահարել անկարելին։ Հիշելով այն օրինակը, որ շատ վթարներից եւ աղետներից հետո մարդիկ, ովքեր իրենց զգայարանների հետ խնդիր են ունենում, մյուս զգայարանի հաշվին շատ լավ գործեր են ստեղծում։ Թող սա լինի լավագույն օրինակը։ Ստացվում է, որ պետք է նախ ինքդ քեզ ճանաչել ու երբեմն, երբ շոշափելիքդ ենթադրենք թուլանում է, տեսողությունդ է լավանում ու դա այն լավագույն հնարավորությունն է, որից որ պետք է բռնվել։ Եվ քանի որ ընդհանուր խոսեցինք, ինձ նաև հետաքրքիր է այս ամեն ինչի համատեքստում, երբ կինը սկսում է ու ընդհանրապես մարդը իր ներքին տաղանդները ճանաչել, այդ սթրեսի աղբյուրները ճանաչել ու ենթարկվել երբեմն նաև դրանց, շատ կարևոր է նաև սոցիալական աջակցությունն, արձագանքը, որը որ ստանում է սոցիումից։ Ինչ է ասել այդ սոցիալական լավ արձագանքը եւ որն է դա, որ կարող է մարդը ստանալ եւ զգալ, որ ինքը հոգեպես ամրապնդվեց ինչ-որ չափով։ Ես իմ անունից կասեմ, որ 2 օր է սոցիալական աջակցությունը վայելում եմ, որովհետև հասկացա, որ մեծ խմբերով կարելի է մեծ հոգեբանական արդյունք ապահովել։ Սա ամենաթարմ դեպքը, բայց իրականում, եթե օրինակ անգամ լինեին արձագանքները ավելի այսպես թույլ կամ ինչ-որ բացասական, ես դրանից էլ էի գոտեպնդվելու, որովհետև միշտ պետք է արձագանքի 2 կողմը պատկերացնել։ Շատ կարևոր է 2 տեսակի արձագանքները ընդունել որպես արձագանք, որովհետև դրանք, եկեք ասենք, շնորհակալության արժանի, բայց ընդհանրապես արձագանքներ են։ Եթե ցանկացած մեկը նոր բան է անում, ենթադրենք նոր ոճի սեղան է պատրաստում եւ դա ինչ որ մի խումբ մարդկանց համար լինում է, որ դա անճաշակ է, դա հարմար չէ, դա ինչ է, դա այն է, դա ընդհանրապես արձագանք է եւ այն մարդիկ, ովքեր կգնահատեն նորությունը, որտեղ տեսեք, նորությունը միշտ պետք է գրկաբաց ընդունել, որտեղ ինքը նոր է։ Ոնց ենք նոր երեխային ընդունում։ Այդպես լինում է, որ նայում ենք երեխային եւ ասում ենք Օ, մի քիչ այն չէ երեխան, լավ չընդունենք, չէ, հենց լսում ենք երեխա է, անգամ չենք է տեսել, արդեն այսպես ամբողջ մարմնով հետաքրքիր էմոցիաներ են անցնում եւ դու արդեն ուրախ ես նորի լուրը լսելով, բայց մենք ունենք մարդկանց խումբ բնավորության այսպես արմատացումներ, շեշտվածություն, ովքեր նորի հանդեպ չունեն մերժողական, չէ, պատնեշ կա իրենց մոտ։ Այո, ունեն արգելապատնեշներ։ Ես ուզում եմ նրանց ազատել այդ արգելապատնեշներից, նորի հանդեպ դարձնել բաց, եւ հետո նոր արդեն կհասկանանք այդ նորը իրենց կյանքում տեղ ունենալ կարող է, թե ոչ։ Եվ այդ նույն զարմանքը միշտ ապրում եմ, երբ որ տեսնում եմ երիտասարդներ կամ ինչ-որ մարդիկ հաճելի վերցրել են եւ սկսում են սոցցանցերում ինչ-որ բաներ տարածել, հա իրենց մտքերը կամ իրենց նորույթները, մեկ էլ մարդկանց ինչ-որ խումբ է հայտնվում, որոնց համար դա այսինչ է, այնինչ է։ Ես միշտ նման օգտատերերի համար ունեմ պատասխան, որ սիրելիս անցեք այդ էջը, եթե ձեզ հաճելի չէ։ Ինչի՞ է ձեր հեղինակավոր կարծիք հետեղ ավելի կարևոր համարվում, քան այս մարդու արած գործը։ Ճիշտ է, ես չգիտեմ մի ուրախություն թե ինչ չեմ, այդպիսի մեծ օգտատերերի խումբ չունեմ, որոնք որ կզբաղվեն այդ սուր արձագանքներով, բայց ում մոտ որ դա նկատում այդ հեյթիալի ատելության խոսք տարածելը, այո, միշտ մտածում եմ, որ դա այս մարդու խնդիրը չէ, դա այդ ատելությունը կրող մարդու խնդիրն է։ Շատ հետաքրքիր է եւ ինչ խոսք այո, պետք է ցանկացած նորության հանդեպ բաց լինել եւ եթե ուղղակի դա քեզ դուր չի գալիս, դա չի նշանակում, որ այդ նորությունը ինքնին վատն է։ Դա ուղղակի քո մտքերն են, որոնք որ քեզ համար պարզապես հետաքրքիր չեն եւ իսկապես պետք է բաց թողնել։ Այո, շնորհակալ եմ Մարիամ, իրականում այնինչ ասեցիք նախ ինձ մոտիվացրեց ինչ որ չափով եւ ես կարծում եմ մեր հեռուստադիտողներ ուշի ուշով լսում են, որովհետեւ իսկապես կյանքում առաջ գնալու, շարժվելու համար նմանատիպ փոքր մանրուքներին պետք է շատ ուշադիր լինել եւ դա կթույլ տա ավելի մեծ բաներ տեսնել եւ մանրուքից սովորել ունենալ երջանկության հույզը։ Ես ուզում եմ կանայք, մարդիկ առհասարակ իրենց մեջ զարգացնեն երջանկության հույզը,
ոչ թե նստել եւ սпасել, բա ես երբ կլինեմ երջանիկ, այլ ձեր մեջ է պոտենցիալը, զարգացրեք երջանիկ լինելու ներուժը։ Այո, եւ այս գեղեցիկ նոտայով էլ ավարտենք մեր զրույցը։ Նորից Շնորհակալ եմ հրավերի համար։ Երջանկության հույզը պետք է ակտիվացնել եւ նաեւ ուշադիր լինել մեր եթերներին, որովհետեւ այս պահին դուք լսելու եք շատ հետաքրքիր արցախյան զրույցներ, որովհետեւ եթերում միանում է իմ գործընկեր Աշոտ Սարգսյանը։ Մենք միանանք զրույցներին եւ նորից կվերադառնանք տաղավար։